հարկավորը, ամեն։ Ես այսօր ուզում եմ մենք տուն կառուցենք։ Մենք գիտենք, որ Աստված մեզ կանչել է լինելու իր եկեղեցին, իր հարսը, լինելու իր տունը, ու շատ ուրիշ բաներ կան, իր մարմինը տարբեր խորհուրդներով Աստված հայտնվում է, ու իր եկեղեցուն հայտնում է, այն ինչ որ եկեղեցին պիտի լինի։ Ես այսօր ուզում եմ տուն կառուցենք։ Աստված մեզ կանչել է տուն կառուցելու, ամեն, իր տունը կառուցելու, որտեվ մենք իր տունն ենք։ Քանիս եք ուզում, որ մենք որպես Աստծոտուն կառուցվենք, որ մենք լինենք որպես Աստծոտուն, ամեն, հրաշալի է։ Այսօր հենց դա էլ անելու ենք։ Ինչից է սկսվում տունը։ Տունը սկսում է հիմքից, ամեն, դու չես կարա տուն ունենաս, եթե հիմքը չես փորել։ Մեկն ասում է, որ կանչեցի ճարտարապետին, որպեսի երկրորդ հարկ ավելացնեմ, ասի ուզում եմ էստան վրա երկրորդ հարկ ավելացնեմ, ինքը ցածր նայում, ես իրան ասում եմ, ես երկրորդ հարկ եմ ուզում ավելացնեմ, պատվալ չեմ ուզում սարքեմ, ինքն ասեց, ես հիմքին եմ նայում, ինչքան է ամուր հիմքը, որպեսի կարողանամ դրա վրա ավելացնեմ, ամեն։ Եթե մենք ուզում ենք Աստծոտուն լինենք ու կառուցվենք որպես Աստծոտուն, առաջին բանը, որ մենք պիտի անենք, սա հիմքը դնելն է։ Հիմք դնել նշանակում է փորել։ Հիմք դնել նշանակում է ինչ-որ հող հանել, ամեն, այսինքն կորուստ ունենալ։ Շատ անգամ մենք չենք զգում, որ երբ որ մեր կյանքում գալիս է կորուստի շրջան, Աստված ուղղակի հիմքա փորում մեր ներսում։ Ինչից է սկսում հիմքը, հիմքը սկսում է կորուստներից։ Դու գուցե հիմա տխուր նստած ես, ինչ-որ մի հարցում կոտրված ես, ինչի համար, որտեվ կորուստներ ունես, բայց դու չես իմանում, որ դա հենց այն շրջանն է, որ Աստված փորում է քո ներսը։ Աստված վերցել է իր զորավոր բահը ու փորում է քո ներսը, ինչի համար, որ ամրացնի քո հիմքը, որ քո հիմքը ամուր լինի, սրա համար դու պիտի կորուստներ ունենաս։ Ցանկացած բանի մեջ, եթե մենք առաջ ենք գնում ու հասնում ենք ինչ-որ մի բանի ու վերցնում ենք, մենք կորուստ ենք ունենում։ Երբ որ դու մտնում ես խանութ առնելու ինչ-որ մի ապրանք, որ արժի 5000 դրամ, դու գիտես այդ 5000 դրամը քո գրպանում է, բայց այնքան կարևոր է այն ապրանքը, որ դու պիտի ապրես, դու պատրաստ ես այդ 5000-ը կորցնելու։ Երբ որ դու դա տալիս ես վաճառողին, դու չես էլ նայում 5000-ին, դու այդ ապրանքին ես նայում։ Աստված ուզում է նույն ձև լինի մեր կյանքում, որտեվ եկել է շրջան, որ իմ ու քո ներսում հիմքը պիտի ամրանա, որտեվ ես ու դու Աստծով ուզում ենք մեր մեջ պատեր բարձրացնենք, ամեն, ու այդ պատերն ամուր հիմքի վրա պիտի լինեն։ Ամեն ինչ սկսում է կորուստներից։ Ես ուզում եմ դու այսօր ուրախանաս, եթե կորուստներ ունես, խոսքս իհարկե ֆիզիկական մարդու կորուստին չի վերաբերում, այլ ներսի կորուստներին, սխալ չհասկանաք, երբ որ մենք ինչ-որ մի բան ենք սկսում կորցնել։ Հովսեփ հրաշալի անձնավորություն էր, Աստված իրան ցույց տվեց, դու պիտի մեկը լինես, որի առաջ կխոնարհվեն բոլորը, ու միանգամից կորուստներ սկսվեցին իր կյանքում, ինչի համար Աստված փորում է, որ հիմք դնի մարդու մեջ։ Դավթին օծեցին թագավոր ու ուղարկեցին անապատ, Դավիթը սկսեց կորցնել, ինքը սկսեց կորուստներ ունենալ, ինչի համար, որտեվ Աստված ուզում է նրա ներսում ուժեղ հիմք դնի, ամեն։ Երբ որ Աստված ուզում է մեր մեջ հիմք դնի, մենք սկսում ենք կորցնել։ Ինչի համար, որովհետև Հովհանես Մկրտիչն ասեց, «Ինձնից հետո գալիս է Զորավորը, Հիսուս Քրիստոսը, ամեն, որ ձեզ կմկրտի հոգով եւ կրակով եւ քամհարն իր ձեռքում է»։ Քամհարը մի հատ բահ է, որով ցորենը վերցնում են, վերև են շպրտում, որպեսի ցորենը վերև գնա, թեփը քամին քշիտանի ու ցորենը ցած ընգնի։ Այսինքն Աստված մաքրում է մեզի վերև ներքև անելով։ Երբ որ Աստված ուզում է ինձ ու քեզ մաքրի, ինքը սկսում է վերև ներքև անել մեզ։ Ու դու շատ անգամ քո կյանքում նայում ես ու ասում ես, ինչի համար, Տեր, իմ կյանքում մեկ վերելքներ են, մեկ անկումներ են, պատճառը մեկն է, Աստված մաքրում է քեզ, ամեն։ Աստված սկսել է մաքրել քեզի, ու սրա համար քո կյանքում կլինեն պահեր, որ դու վերև կբարձրանաս, կլինեն պահեր, որ ցած կիջնես։ Ինչի համար, որտեվ Աստված մաքրում է, փորում է, դու կորուստներ կունենաս քո ներսում։ Սուրբ Գիրքն ասում է, «Վերջին ժամանակում կլինի, որ Աստծո տան սարը կհաստատվի մյուս սարերի վրա»։ Ինչի համար, որտեվ Աստված ուզում է փորի քեզ ամրացնի այն սարի վրա, որ իրանն է, բայց այն մյուս սարերը, որ իրանը չեն, Աստված ուզում է փորի ու դրանք հեռացնի քեզանից։ Երբ որ ես գալիս եմ Աստծուն, իմ ներսում շատ սարեր կան, որոնց վրա ես հաստատված եմ, բայց Աստված բերում է իր սարի վրա ինձ, ամրացնում է, բայց սկսում է փորել, հիմք դնել, ու ինքը քանդում է այն սարերը, որոնց վրա ես հաստատված եի։ Մի հատ երիտասարդ մոտեցավ Հիսուս Քրիստոսին, ասեց, ինքը հարուստ երիտասարդ էր, փողի վրա հույս դրած երիտասարդ էր, ինքը մի հատ ուժեղ սար ուներ իր ներսում, դրա անունն էր դրամ, դոլար, տաղանդ, չգիտեմ, ասենք, ամեն մի ազգիրան ունի ու ժամանակում իրան նեղելա, բայց ինքն ուներ էս սարն իր ներսում ու ասեց, Տեր, ինչ անեմ, որ ժառանգեմ։ Քիչ էր մնում ասել, ինչքան տամ, որ ժառանգեմ։ Հիսուսն ասեց, գնա քո ունեցվածքը ծախի, որտեվ դա սխալ սար է։ Հիսուսը սկսեց փորել։
Հիսուսը սիրեց այդ երիտասարդին, գրում է Աստծո խոսքը։ Հիսուսը սիրեց այդ երիտասարդին ու շատ ուզեց, որ այդ երիտասարդն Իրանը լինի։ Ու Հիսուսը գիտեր, դու չես կարա Իրանը լինես, եթե հիմքը ամուր չի։ Քամին խփի քեզ մի օր կքանդի, երբ որ Հիսուսն ուզում է, որ դու Իրանը լինես, ինքը սկսում է քանդել, ասես գնանք, քանդի են սարը, որի անունը դրամ է, որի անունը փող է, որի վրա դու հաստատվել ես, ես ուզում եմ այսօր դա քանդվի, արի իմ հետևից ու մնացածը շարունակությունը հետաքրքիր է շատ, բայց ինչ էր ուզում Հիսուս Քրիստոսն, ուզում էր, որ այս մարդու ներսը մի պահ սկսի քանդվել, ամեն, փողի սարը, եւ այլն, ինչ սարեր կան մեր ներսում, վախի սարեր կան, կրապաշտության, կաշարքի, փողի ամեն մեկիս մեջ ինչ որ մի սար կա, ու Աստված երբ որ ուզում է հիմք դնի, ինքը չի գալիս ու ասում ապրես տղաս, արի ես քեզ ամեն ինչ կտամ, ինքն ասում է սկսում ենք փորել, հիմքը ամուր չեղա, ոչ մի ոսկի պատ Աստված չի բարձրացնի մեր մեջ, մենք ամեն մեկս գալիս ենք, որ Աստված զորավոր պատեր բարձրացնի, Աստված սկսում է քանդել, երբեք Աստված քո հետ չի սկսում սենց ուղիղ կանգնած աշխատելուց, Աստված միշտ սկսում է խոնարհված, որտեղ փորում է քո ցածը, ինքը փորում է քեզ, ինքը քո ներսը փորում է, լիքը սարեր կան, որոնցից մենք պիտի ազատագրվենք, ու երբ դու սկսում ես ջարդվել, երբ սկսում ես ազատագրվել, երբ քո ներսը սկսում է փորվել ինչ-որ բաներ, քո ներսից սկսում են դուրս գալ, Աստված բերում է ճշմարիտ հիմքը, որտեղ քո ներսում պիտի բետոն լինի, ամեն, ինքը հումք է բերում Աստված, Աստված սկսում է մեր ներսը հումք լցնել, ոչ թե որ մենակ փոստ լինի, այլ այդ հումքը լինի, որն էր հումքը, Հիսուս Քրիստոսն այդ երիտասարդին ասեց, երիտասարդը մոտեցավ, Հիսուս Քրիստոսին ասեց, որ բարի վարդապետ, Հիսուսն ասեց, ինձ բարի մի ասա, չկա մեկը, որ բարի է, բայց միայն Աստված, ամեն, առաջին հումքը, որ Աստված ուզում է քո փորված ներսի մեջ լցնի, դա այն է, որ բարին մենակ Աստված է, այս հասկացողությունը իմ ու քո ներսի ցեմենտը պիտի լինի, մենք ասում ենք, այս մարդը, այն մարդը, այն մարդը, վարչապետը սենց, այն մեկը սենց, տարբեր մարդկանց վրա հույս ենք դնում, Աստված ասում է, չկա մեկը, որ բարի լինի, Հիսուս Քրիստոսն ասում է, նույնիսկ ինձ դա մի ասեք, որպես մարդ էր սա ասում, միայն Աստված է, որ բարի է ու ամբողջ բարությունն Աստծուց է գալիս, ամեն, եթե մեր մեջ այս հումքը չդրվեց, մենք ամուր հիմք չենք կարա ունենանք, մեր մեջ դեռ մարդկային ինչ-որ բաներ կան, մենք մտածում ենք սա, այս մի ծառայողը, այս մեկը, մենք հոգևոր դաշտում էլ սխալվում ենք, ու մտածում ենք այս ծառայողը կամ այս մեկը, չէ, միայն Աստված, ամեն, գիտեք, մենք շատ անգամ ասում ենք, ես ավետարանի չէ այն մեկը, բայց ես մի բան գիտեմ, գիտեք, երբ որ վերցնում ես խնձորը, խնձորի մեջ կորիզ կա, ու մենք գիտենք, որ ես խնձորի կորիզը պիտի սերմ դառնա, ամեն, հարյուրավոր խնձորներ ենք կերել, այդ հարյուրավոր խնձորներից կարաս հիշես որևէ մի սերմ, որ դու ցանել ես ու խնձոր ես դարձրել, 99% մենք կորցնում ենք այդ սերմերը, ով է նորից խնձոր տալիս, այն առաջի սերմը, որ արդեն ծառ էր դարձել, ու ինքը այդքան խնձոր տվել էր, սեզոնը գալիս, ինքը էլի 3 տոննա խնձոր է տալիս, հետո երբ որ սեզոնը գալիս է, ինքը էլի 3 տոննա խնձոր է տալիս, առաջի սերմը դա Հիսուսն է, Հիսուսն է նորից անում, Աստված է նորից անում, բարությունը, ավետարանությունը, զորությունը, նորից Աստված է անում, մենք մտել ենք ավետարանության մեջ, ոչ թե որ մեր միջոցով դարձի գան, այլ որ մենք փոխվենք ու ավելի լավը դառնանք, երբ որ վկայում են, դու կարաս նայես, եթե ավետարան չես, շատ մարդկանց գուցե վկայել ես ու բերել են, բայց հիմնականում, երբ որ նայում ես, շատ քիչ մարդկանց ես դու բերում Աստծուն, դու վկայում ես, շատ քիչ մարդիկ են դարձի գալիս, բայց մեկ էլ տեսնում ես, մեկը դարձի եկավ, այն մեկը ընդեղ դարձի եկավ, ինչի համար, այն առաջի սերմը շարունակում է պտուղ տալ, ամբողջ բարությունն Աստծուց է, ամեն, ինչ էլ անես, ցանկացած մարդ ինչ էլ անի, ամբողջ բարությունն Աստծուց է, ու գալիս է Աստծուց, սա առաջի հումքն է, որ մեր մեջ պիտի դրվի, երբ որ ես ու դու հիմքն արդեն փորված ունենք մեր ներսում, առաջին հումքն էս հասկացողությունն է, չկա մի ուրիշը, որ ավելի բարի լինի, քան Աստվածը, երկրորդ Հիսուսն ասես, որ պատվիրանները գիտես, ուղեց իրան Աստծո խոսքին, ամեն, ինչքան կարամ իմ ներսն Աստծո խոսք պիտի լցվի, ինչքան կարամ ես պիտի ջան քանեմ, որ իմ ներսը Աստծո խոսքով լցվի, գիտեք, մի հատ համար եմ ուզում հիշեցնեմ Աստծո խոսքին վերաբերող, վարդապետություն չի, մեկնաբանություն չի այդ համարի, բայց իմ համար կարևոր է ու ինչ-որ բան է ինձ ասում ես խոսքը։ Հիսուս Քրիստոսը գնաց ու տեսավ Պետրոսին ձուկ են բռնում։ Հիշում եք, քանի խոշոր ձուկ ուրկանով Հիսուսն իրանց բռնել տվեց, Հովանեսի վերջի գլխում ավետարանի։
153 ձուկ բռնեցին իրանք, ասում են խոշոր ձկներ, լավ ձկներ հանեցին իրանց ուրկանի մեջ, ինչքան հրաշալի է, որ քո ուրկանի մեջ 153 խոշոր ձուկ լինի ամեն, ու չհաշված խորոված է լինում ընդեղ, ասում եմ եկ կային էլի խորոված, որ Հիսուսն անում էր իրանց համար, հոտը բուրում էր, հացը կար, խորովածը բուրում էր, ուրկանիտ մեջ լիքը 153 խոշոր ձուկ կը, բայց դրա հետ միասին հիմա էլ ինչ-որ մեկը ձուկ է խորովում քո համար։ Ու գիտեք ինչն աստեղ հետաքրքիր է, ես նորից եմ ասում վարդապետություն ու մեկնություն չի եսի, բայց գիտեք, որ Հնգամատյանի 4 գրքերը, առաջի 4 գրքերը ունեն 153 գլուխ, ես հավատում եմ, որ մարդիկ, երբ որ գլուխները դրել են, իրանք աղոթել են, որ ճիշտ կարողանան դնեն այդ գլուխները, ու նույնիսկ, եթե սա դրա հետ կապ չունի, կարևոր չի, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, ինչքան հրաշալի է, որ քո ներսում Հնգամատյանի 4 գրքերը քո ուրկանի մեջ են, երկրորդ օրինասն էլ, որ 5-րդն է խորոված է լինում այդ րոպեին, Հիսուս Քրիստոսն եկել է ու Աստծո խոսքը խորովում է քո համար, որ դու ուտես, ես հավատում եմ սրան, որ Աստված սա ուզում է մեր կյանքում լինի, որ Աստծո խոսքերը դու պիտի սենց ապրես, եթե ուզում ես դու ամուր հիմք ունենաս, քո հիմքի մեջ պիտի Աստծո խոսքի ամբողջական հումքը լինի, ոչ թե մենակ ծննդոցը, ոչ թե մենակ երկրորդ օրինաց, այլ ամբողջ Հնգամատյանի 4-ը, ամբողջ 4 ավետարանները, Պետրոսի թղթերը եւ այլն, ինչ որ կա քո ուրկանի մեջ պիտի լինի։ Եթե ես ուզում եմ հոգեոր ճիշտ ապրեմ ու ամուր հիմք ունենամ, իմ ուրկան այս գրքով պիտի լցված լինի, ու այդ նույն րոպեին աղոթքի մեջ ես Հիսուս Քրիստոսի հետ պիտի խորոված անեմ երկրորդ օրինացը, Կորինթացիները գործ քառակելոցը կամ ինչ-որ մի գլուխ սուր գրքից, ու այդ հոտը պիտի բուրա, ու ես պիտի իմանամ, որ իմ ուրկանի մեջ օրենքն է։ Գիտեք, մենք շատ անգամ հակառակն ենք անում։ Քո ուրկանի մեջ պիտի օրենքը լինի, իսկ դու պիտի շնորհքի ուրկանի մեջ լինես։ Մենք հակառակն ենք անում, շնորհքը վերցել ենք ուրկանի մեջ մեր ուզած ձևով օգտագործելու, օրենքի ուրկանի մեջ էլ հայտնվել ենք։ Շատ քրիստոնյաներ կան, որ օրենքի ուրկանի մեջ են հայտնվել։ Ու էսի սխալ է, Հիսուսն ասաց, դուք շաբաթի համար չեք, շաբաթնա ձեր համար։ Ամեն, օրենքը պիտի իմ ուրկանի մեջ լինի, որ ես իրանից ճիշտ օգտվեմ, բայց շնորհքը պիտի ինձ ուրկանի մեջ գցած լինի։ Երբ որ ես մոտենում եմ շնորհքին, ես շնորհքի ուզած ձև պիտի չօգտագործեմ։ Այսօր վերցնում ենք շնորհք ու ասում ենք, մենք ազատ ենք, ինչ ուզեք կանենք։ Չէ, դու ազատ չես, դու շնորհքի ծառան ես ու շնորհքի ուրկանի մեջ ես։ Դու ասում ես, Տեր, ես ազատ եմ ամեն ինչից ու գտնվում եմ քո շնորհքի ուրկանի մեջ։ Պետրոս Սարաքյանն ասում է, մենք աղոթում էինք կամ Պողոսը, եւ մարդկանց հանձնում էինք շնորհքների խոսքին։ Մարդը հանձնվում էր շնորհքի խոսքին, ոչ թե շնորհքն էին իրան հանձնում։ Ու այսօր Աստված ուզում է, որ ես իմ ուրկանում լիքը Աստծո խոսք ունենամ։ Դրա հետ միասին Հիսուսի հետ Աստծո խոսքի խորոված անեմ, բույրը, համը, հոտը, զորությունը զգամ, վայելեմ, ու սրա հետ միասին իմանամ, որ ես օրենքը իմ համար է, որ ես օգտագործեմ, բայց շնորհքն էլ նրա համար է, որ ես դրան հնազանդվեմ, որ իմ ուզած ձևով շնորհքը չօգտագործեմ ամեն։ Պողոս Առաքյալը խնդրում էր, շնորհքը մեղքի ծածկոցի, չարության ծածկոցի տեղ շնորհքի ազատությունը մի օգտագործեք։ Այսօր ցավոք սրտի մենք սենց ենք վարվում։ Եթե դու ուզում ես քո հիմքը ամուր լինի, Աստծո խոսքը ուրկանիդ մեջ դիր, լիքը շատ վերցրա, քաշի ես ծովից։ Այսօր ինչքան ես հանել, գոնե կես ձուկ հանել ես ես գրքից։ Այսօր արդյոք առանձնացել ես, ունեցել ես կես ժամից մի ժամ, որ քո ուրկանը սրանով լցես ու հետո մի ժամ էլ աղոթ, որ երկրորդ օրինացը խորովեք ուտեք միասին Հիսուսի հետ, ու դու վայելես, զորանաս ու դուրս գաս, ու դուրս գաս գործելու, մենակ այդ դեպքում է, որ իմ ու քո հիմքը ամուր է լինում, որտև այդ հումքը ներսում է, ամեն։ Հիսուս Քրիստոսը հետո ասեց, որ մենք պիտի խաչը վերցնենք, ասեց, խաչը վերցրա ու արի իմ հետևից, հետո ասեց, ինչ որ ունես բաժանի աղկատներին, իմ ներսը որպես հիմք պիտի լցվի դրանով, աղկատների եկեղեցու մասին մտածելով, այսինքն տալով, իմ ներսը պիտի լցվի Քրիստոսի խաչը կրելով, իմ ներսը պիտի լցվի Աստծո խոսքով, առատությունով, ամեն, իմ ներսը պիտի լցվի նաև նրանով, որ Աստծուց բացի ոչ մեկ բարի չկա, երբ որ ես ես լրիվ անում եմ, իմ հիմքը ամուր է լինում, ամեն, 4 կողմից հիմքը տամրանում է, որտեղ դու ճիշտ հումքով լցրել ես, բետոնն արել ես, մի որոշ ընթացք սրանից հետո դու կզգաս, որ ոնց որ թե Աստված թողել է քեզ, Աստված չի թողել քեզ, քեզ կթվա թե դու թողել ես Աստծուն, դու չես թողել Աստծուն, ուղղակի հումքը պիտի սարի, չորանա, զորանա ու ամրանա, ամեն, կա սպասելու շրջան, կա մի շրջան, որի մեջ ես ու դու շատ կարճ, բայց սպասում ենք, մինչև հիմքն ամրանում է,
Դու այդ ընթացքում աղոթում ես, կարդում ես, շրջում ես, ավետարանություն ես անում, բայց զգում ես այդ շրջանը գնում է ու ոնց որ թե փոփոխություն չկա։ Պատճառը մեկն է, հիմքը պիտի ամրանա քո ներսում ամեն, ու երբ որ հիմքը մեր ներսում ամրանում է, սկսվում է պատերի կառույցը։ Առաջի պատը, որ մեր ներսում Աստված ուզում է բարձրացնի որպես իրատուն, դա ընտանեկան ամրությունն է։ Ընտանեկան հարաբերությունը ու ընտանեկան ամրությունը։ Աստված չի ուզի դու ծառայության մեջ ուժեղ լինես, եթե տունդ թույլ է։ Աստված չի ուզի դու զորավոր բաներ անես, եթե ընտանիքդ թույլ է։ Աստված չի ուզի քո կարիերան եսիմ ուր հասնի, եթե ընտանիքիդ մասին չես մտածում։ Առաջին պատը, որ Աստված մեր մեջ բարձրացնում է, ամուր ընտանիքն է, ամեն։ Քո ընտանիքը պիտի ամուր լինի։ Ինչքան ենք ես ու դու ջանք անում մեր ընտանիքների ամրության համար։ Ինչքան ենք ջանք անում, որ իմ ու քո ընտանիքը ամուր լինի։ Աստված ստից է սկսում, սա առաջի պատն է։ Սատանան չի կարա ճեղքես պատը, եթե ես պատն ամուր է։ Եթե ընտանիքներն ուժեղ կանգնած են եկեղեցում, եթե ընտանիքների մեջ առողջություն կա, ամեն։ Երբ որ Ռեբեկան եկավ, որ Իսահակի հետ ամուսնանա, առաջին բանը, որ Իսահակի կյանքում տեսավ, գիտեք որն էր։ Ինքն եկավ ու Սուրբ Գիրքը գրում է Իսահակն աղոթքեր անում։ Իսահակ նաղոտքի մեջ էր։ Առաջին բանը, որ ինքը տեսավ, ինչպիսին պիտի լինի տղամարդը, դա այն էր, որ տղամարդը նաղոթում էր, ամեն։ Կարևոր չի, հովիվ ես, առաքյալ ես, սովորական, ասենք եկեղեցական ծառայող չես, դրսում ես, բայց հոգևոր ես, քո առաջի գործը աղոթելը պիտի լինի։ Իս Սուրբ Գիրքը գրում է, Ռեբեկան ծածկեց ինքն իրան, ասեց, ես կհնազանդվեմ իրան։ Եթե տեսնում եմ մի անձնավորություն, որ աղոթքի մարդ է, ես կհնազանդվեմ իրան։ Ինչ էր անում Իսահակը, Իսահակ նաղոթում էր, ինքը սկզբից ուներ իրա ներսում, ինքը քահանայա, ու քահանայա բար պիտի ապրի, որպես քահանա պիտի ապրի, ինքը ընտանիքի քահանան է, ամեն։ Երբ որ ընտանիքում մի հատ խնդիր է լինում, շատ անգամ մենք տղամարդիկս խառնվում ենք իրար։ Տերն ասում է՝ «Մի խառնվեք, դուք տան քահանան եք ու պատասխանատվությունը ձեր վրա է, որ այդ հարցը լուծեք»։ Ինչ ձև լուծենք, աղոթքով լուծենք։ Աղոթքով լուծենք, գրում է Սուրբ Գիրքը, Իսահակն աղոթքի էր հելել։ Երբ որ Հակոբը տեսավ ընտանիքը մեղքի մեջ է ու շատ սխալների ու խնդիրների մեջ է, առաջին բանը, որ Աստուծո ստացավ, հետևյալն էր. գնում ենք Բեթել, գնում ենք Աստուծուն, գնում ենք աղոթքի, գնում ենք զոհաբերության, գնում ենք թաղելու ամեն մի կուրկ, ու հեշտ չէր Հակոբի համար, արդեն մեծ տղաներ ուներ, Ռուբենն արդեն մորուքով էր, փոքր երեխեք ուներ, Հովսեփը փոքր էր դեռ ու դժվար էր շատ, 10-11 երեխա Բենյամինը չէր ծնվել, լիքը կանայք, շատ դժվար էր իրա համար, մեկը նենց էր կրապաշտ, մյուսը նենց էր կրապաշտ, դայակներով և այլն օգնականներով լիքը մի հատ խումբ էր կանանց, որ հավաքվել էր, բայց Հակոբն ասեց, բոլորիդ ասասն էլ ճիշտ չի, գնում ենք Աստուծուն, թող Տերը խոսա, մենք ընդեղ պիտի գնանք այսօր, հեշտ չէր, բայց ինքը գնաց, ամեն, տեսնում ես տանդ մեջ խնդիր կա, քահանան դու ես, որոշողը դու ես, մի վախեցի դժվարություններից, ծոմով ճեղքի և այլն, բայց դու առաջ գնա, դու վերցրա քո ընտանիքն ու Բեթել հասցրա, ամեն, երբ որ հասցնես կտեսնես փոփոխությունը ու Աստված փոփոխություն կանի։ Մի հատ հովիվ, երբ որ տղան մեծանում է աշխարհ է գնում, աշխարհիկ է լինում տղան, այս հովիվն ասում է, ես թողում եմ իմ ծառայությունը, մինչև տղես չափ աշխարհի ոչ մի հովություն չեմ անի։ Սաղ խառնվում են իրար, նույնիսկ տղան իրակ մոտենում, ասում է, պապ, մինա ինձ, խնդրում եմ, գնա դու քո հովությունն արա, ասում է, չէ, դու իմ համար ավելի թանկ ես, ու եթե դու չապաշխարես, ես հովություն չեմ անի։ Վեց ամսվա ընթացքում տղեն ապաշխարում է ու դառնում է հետագայում նորից հովիվ է դառնում, ու պատճառն ինչն էր, պատճառն էր, որ հայրը պատրաստ էր ամեն բան թողեր իրա, տղայի ու իր ընտանիքի համար, ամեն։ Մենք շատ բաներ ավելի կարևորում ենք, բայց թողում ենք այն, ինչի անունն է ընտանեկան ամրություն։ Աստված ուզում է սա լինի մեր կյանքում։ Ռեբեկան տեսավ, որ Իսահակ նաղոթում է, Ռեբեկան տեսավ, Սուրբ Գիրքը գրում է, հելել էր մտածելու, Ռեբեկան տեսավ, Իսահակը մտածող մարդ է, ոչ անհոգ է, ոչ էլ հոգսաշատ է, սրանք տարբեր բաներ են։ Մենք կամ անհոգ ենք լինում մեր ընտանիքի վրայով, կամ հոգսաշատ ենք լինում ու դրատակ ճկրելով ոչ մի բան չենք կարող անենք, դու պիտի մտածող լինես, Աստծո հետ մտածող։ Երբ որ Հովսեփը տեսավ, որ Մարիամը հղի է, բայց իրանք դեռ ամուսնացած չեն, Հովսեփը մտածեց ու ասեց, ճիշտ կլինի արդարորեն թողեմ իրեն, բայց հետո ինքը մտածեց, չէ, Աստծո հետ պետք է առանձնանալ, ու Աստծո հետ առանձնանալով Աստված իրան տվեց երազ, որ էսա ճիշտ, որ սա ճիշտ վիճակ է ու սենց պիտի գնա, ինչից սկսվեց Աստծո հետ մտածելուց։ Եթե ուզում ես ընտանիքդ ամուր լինի, ես ու դու պիտի սովորենք, ամեն մեկս մեր ընտանիքում պիտի սովորենք ոչ թե վիճել, ամեն ինչ վեճից սկսել, այլ սկսել միասին Աստծո հետ մտածել։
Երբ որ ամուսինները իրար մեջ վեճ ունեն ու խնդիր ունեն, եթե ուզում են այդ պատը ամուր լինի, իրանք պիտի սովորեն ոչ թե վիճել, այլ Աստծո հետ մտածել։ Հենց վեճի պահն եղավ, թող մի պահ այդ վեճը, մի վիճի։ Մի հատ միասին գնացեք ու սկսեք Աստծո հետ մտածել, գուցե 5 օր տևի, գուցե մի շաբաթ տևի, բայց դուք կամրանաք, Աստված իր խոսքը կասի, ու դուք կտեսնեք, որ դուք հաղթում եք ու Հիսուս Քրիստոս եք ծնում շրջապատի մեջ։ Ինչի համար, որտեվ պատը ամուր է լինում, ամեն։ Իսահակ նշանակում է ծիծաղ, մենք ամեն ինչ պիտի անենք, որ մեր տան մեջ, ընտանիք մեջ ծիծաղ ու ուրախություն լինի։ Իսահակ նշանակում է ծիծաղ, տղամարդը պիտի մի բան հասկանա, որ ինքը մենակ ծիծաղ չի։ Մենք անունը դնում ենք ծիծաղ, մենակ դա չի որոշնություն է տալիս։ Որովհետև եթե տղամարդը մենակ ծիծաղ եղավ, երբ որ կինը նեղության դժվարության մեջ եղավ, լացի շրջան եղավ, ինքը կհեռանա իրանից, տղամարդը կհեռանա, որտեղ ինքն ուզում է մենակ ծիծաղա, ինքը ուզում է մենակ ուրախ անհոգ կյանք, ընտանիքն ամրացնում է այն, երբ որ տղամարդը թեկուս ծիծաղա, բայց տեսնում է կինը լացի ու դժվարության մեջ է, թողում է իր ծիծաղի սարը, թողում է իր ծիծաղի հետ օշնության դրախտն ու դաշտը, գալիս է իր կնոջ մոտ, միասին լացելով դուրս են գալիս ու նորից իրանց կյանքը ծիծաղի են վերածում։ Աստված սա է ուզում, որ մեր կյանքում լինի։ Եթե ընտանիքը սրան չգնաց, ընտանիքն ամուր չի լինի, ամեն։ Եթե մենակ մտածենք ծիծաղ, ուրախություն, կատակ, ջրիկություն, սա ամրության չի տանի ընտանիքը։ Իսակը Ռեբեկային իր վրանը բերեց, ինչ էլ որ լիներ, գոնե վրան ուներ իր կնոջ համար։ Ծածկոց կար, գոնե մի ծածկոց, տղամարդը պատասխանատու է իր ընտանիքի համար, ամեն, նույնը կինը իր ձևով, բայց այդ ծածկոցը հիմնական, որ ես խոսնա Տերը դրել սրտիս, որ տղամարդը պիտի պատասխանատու լինի, ու կարողանա ծածկի իր ընտանիք անկախ ամեն ինչից։ Հետաքրքիր է, որ 20 տարի Ռեբեկան անպտուղ է եղել, բայց Իսահակը չէր թողում ու շարունակությունը գրում է, որ երբ որ 20 տարի անցավ, մեկ է Իսահակն աղոթում էր։ Գիտեք, Ռեբեկան սկզբից տեսավ Իսահակին աղոթելուց, 20 տարի հետո տեսավ աղոթելուց։ Աստված սա է ուզում մեր ընտանիքներում լինի, 20 տարվա մեջ աղոթքի բանը իրա ներսում չմարեց, ու ոչ թե ինքը, որ տեսավ Ռեբեկան անպտղաբեր է, ոչ թե սրանով մտածես, որ վերջ, այլ ինքը աղոթք արեց, որ պտղաբեր լինի, ինչի համար, որտև իրան պետք չէ Ռեբեկան պտղաբերության համար, իրան պետք էր հենց Ռեբեկան, ամեն։ Ընտանիքն ամրանում է, երբ որ մենք ոչ թե պտուղներին ենք նայում, ոչ թե ինչ-որ բաների ենք նայում, այլ հասկանում ենք, որ մենք ենք իրար պետք, ամեն, ու սա է ընտանիքն ամրացնում։ Իսահակը մի սխալ ուներ, 20 տարի հետո, երբ որ երեխեքը ծնվեցին, Իսահակն այդտեղ չէր այդ րոպեին, ու անունը դայակները դրեցին, Հակոբի անունը Հակոբ դրեցին, Եսավի անունը Եսավ դրեցին, երկուսն էլ սխալ էր, դայակները դրեցին, Իսահակը պիտի կանգներ, ինքը պատասխանատու էր իր երեխեքի ճիշտ հրճակումների, ճիշտ աճի ու ճիշտ ընթացքի համար, բայց ինքը չարեց դա ու դրա համար կորցրեց։ Մենք մենակ են չի, որ երեխեք ունենանք, մենք մենակ են չի, որ տունը փող բերենք, մենք պարտական ենք մեր երեխեքին զրոյից սկսած դաստիարակել ու ճիշտ տեղը հասցնել, սա Սուրբ Գրային է, ամեն, ոնց Աստված չի թողում, նույն ձև Աստված ուզում է ընտանիքի մեջ է սամրությունը լինի, ու երբ որ է սամրության պատը մեր ընտանիքներում կայանում է, մեր ներսում ընտանիքի համար այդ ընտանեկան այդ պատը ամրանում է, մենք մեր ներսում մի հատ զորավոր պատ ենք ունենում, ու դա ընտանեկան հարաբերությունն է։ Երկրորդը, որ Աստված ուզում է մենք ամրացնենք մեր ներսում, դա սրբության պատն է։ Առանց սրբության ոչ մի բան հնարավոր չի, ամեն։ Եկեղեցին չի կարա ունենա ուժեղ պատ, եթե չունի իր ներսում մի բան, որ կարևոր է սրբությունը։ Հին կտակարանում Աստված հատուկ սրա մասին խոսում է, մենք կենթանի քարեր ենք, ասում Աստծո խոսքը, ամեն։ Մենք Աստծո կենթանի քարերն ենք Աստծո տան, ու ասում է, երբ որ բորոտություն լինի տան մեջ, մի քարի վրա բորոտություն լինի, դուրս հանեք այդ քարը ու դուրս տարեք այդ քարը։ Ինչի համար, որտև Աստված ուզում է ասի, որ եթե մի քարը եկեղեցում, հետագայի համար է էսի խոսում, եկեղեցու մեջ, եթե մենք նկատենք մի քարի վրա բորոտություն, մեկի վրա բորոտություն, ճիշտ է, որ մենք աշխատենք էս ուղությամբ ու էս մարդուն տանենք սրբության ընթացքի մեջ, որովհետև եթե դա չեղավ, ամբողջ տունը կվարակվի, ամբողջ պատը կվարակվի ու այդ ժամանակ Սատանան ներսում կլինի, բորոտությունը ներսում կլինի, ամեն։ Սրբությունը կարևոր պատերից մեկն է, որ Աստված ուզում է մեր կյանքում լինի։ Ես հիշում եմ, մեր Արարատի հովիվը մի անգամ ասեց, այս տարին դեկտեմբեր էր, վերջ էր հունվարը, պիտի գար, ասեց, այս տարին հրճակում եմ վառելիքի տարի։ Իմ համար զարմանալի էր, ասում էի, վառելիքի տարին որն է, ասենք, ու ինքն ասեց, որ ամեն մարդ իր աչքի գերանը պիտի հանի, ասեց, այս տարին
գերաններ հանելու տարի է, որտեղ Հիսուսն ասում էր, քո աղբոր աշկի միջի շուղը չես կարա հանես, եթե քո աշկի գերանը չես հանել։ Եթե ես ձեզնից ամեն մեկի աշկից մի հատ շուղ հանեմ, ձեր թերություններն ուզենամ ուղեմ, թող լինի 100 լուցկի, 100 հատ չոպ, դրանով կրակ չես անի, բայց մենակ իմ աշկի միջի գերանն ավելի կլինի, որ ես հանեմ։ Այսինքն սրբությունն ենա, որ ամեն մարդ ինքն իրան է մաքրում, ամեն, որ ամեն մարդ ինքն իրան է մաքրում, ինքն իրան է նայում, ոչ թե ուրիշին է մտածում, որ ես ինչ մեղքի մեջ է, ես ինչ թերության ու սկսում է վատաբանել կամ չարախոսել իրան։ Ինչքան ենք մենք մեր աչքի գերանները պատրաստ հանելու։ Գիտեք ինչն է ինձ զարմացնում։ Երբ որ ես հայելու մեջ նայում եմ, ես իմ թերություններն եմ տեսնում։ Ես երբեք Լիլիի թերությունները չեմ տեսնում, երբ որ հայելու մեջ եմ նայում, ու իմ մազերը ես ուղում եմ, որտեվ ես ինձ եմ տեսնում։ Սուրբ գիրքը գրում է, որ Աստծո խոսքը հայելի է։ Ինչի համար ես հայելու մեջ նայելուց ես բացի իմ թերություններից սաղի թերությունը տեսնում եմ։ Կարդում եմ այս խոսքն, ասում եմ, «Էսի հա, Թամար քրոշնա վերաբերում, էսի Էմիլիայինա վերաբերում, էսի այն մեկինա վերաբերում, բայց իմ թերությունները չեմ տեսնում»։ Գուցե հայելին սխալ ենք բռնել, գուցե սխալ ենք առաջեթում։ Եթե ես վերցրել եմ Աստծո խոսքը, ու եթե ես ուզում եմ սրբության մեջ գնամ, մի կարևոր բան կա, ես պիտի իմ թերությունները մաքրեմ։ Ես պիտի իմ երկու ոտքը դնեմ մի կոշիկի մեջ ու ասեմ, ինքս ինձ պիտի սրբեմ, իմ թերություններից ինձ պիտի ազատագրեմ, ամեն։ Ու երբ որ սա լինում է, սրա մեջ է, որ մենք հաղթանակ ենք ունենում ու առաջ ենք գնում։ Ես Սուրբ Գրքից մի խոսք եմ ուզում կարդամ։ Մենք շատ անգամ սխալ ենք մեզ մաքրում, դրա համար նորից մենք նույն սխալը կրկնում ենք։ 32 Սաղմոսի 5-րդ խոսքն եմ ուզում կարդամ։ Դավիթ թագավորն է գրել էսի, ու ասում է Դավթի երգ։ Ես սիրում եմ, երբ Դավիթը նույնիսկ մեղքի խոստովանությանը երգով էր մոտենում։ Դավիթը շնորհքի մարդ էր, Դավիթը հասկանում էր, մեղքերը ներված են, բայց գիտեր, որ այդ մեղքերը պիտի խոստովանվի էլ, ու ինքն ասում էր, սա երգ է, որովհետև ինքը գիտեր, որ մեղքը իրան չի տանի դժոխք, Աստված իրան երկինք կտանի, ամեն։ Ու Դավիթը 32-ի 5-ում ասում է. «Ես մեղքս հայտնեցի քեզ, և անօրինությունս չծածկեցի. Ասեցի, թե անօրինությունս խոստովանեմ Տիրոջը, և դու թողեցիր իմ մեղքի անօրինությունը»։ Մենք ստեղ երկու կարևոր բառ ենք տեսնում, մեղք, մեկ էլ անօրինություն։ Մենք բոլորս խոստովանում ենք մեր մեղքերը, բայց մեր մեղքի անօրինությունը շարունակում է մնալ։ Ես ինչ-որ մի մեղք եմ գործել, բայց ինչի համար եմ գործել այդ մեղքը, ինչ է ինձ դրդեց, որ ես դա անեմ։ Եթե ես ինչ-որ միտեղ չարախոսել եմ, գնում եմ ասում եմ չարախոսել եմ, բայց գուցե չարախոսել եմ, որովհետև ներսումս նախանձ կա։ Այդ նախանձը շարունակում է խորքում ապրել, հպարտությունը շարունակում է խորքում ապրել։ Մեկը մոտենում է քահանային ու ասում է մեղք եմ գործել, պարան եմ գողացել, ասում է դե Տերը ներիք ես։ Ու մի 10 անգամ գալիս է, ասում է պարան եմ գողացել, քահանան ասում է դե լավ, խոստովանեցիր, վերջ արդեն, ասում է չի ախր, պարանի մյուս կողմը կով էր կապած, կով է գողացել, բայց պարանն է խոստովանում։ Շատ անգամ մեր խոստովանությունն էլ սենց է լինում։ Գիտեք, Պետրոսը դառնապես լաց եղավ, ինչի համար էր Պետրոսը լացում։ Դուք մտածում եք, Պետրոսը լացում էր, որ ուրացավ Հիսուսին։ Ես չեմ կարծում, ինքը դրա համար էր լացում, եթե դրա համար լացեր, նորից կուրանար։ Ինքը լացում էր, որովհետև ինքը Հիսուսի հետ խոսալուց ասել էր, որ ես երբեք քեզ չեմ ուրանա, սրանք էլ ուրանան այս փոքրիկներս, փոքր ոչ հոգևոր կաթնակերները, սրանք էլ ուրանան, այս տղեն քեզ չի ուրանա։ Ինքը լացում էր, որ ինչքան հպարտ է, ինչքան մեծամիտ է, ու ինչքան վերևից է նայել մարդկանց, ու այս պատճառով ուրացել է Հիսուսին։ Ինքը այդ մեղքի արմատը իրա ներսում տեսավ։ Ինչ ես դու խոստովանում, երբ մոտենում ես Տիրոջը։ Արդյոք իսկականից խոստովանում ես մեղքի արմատը, որ քո ներսում դրված է։ Ինչի համար դու այդ մեղքը գործեցիր։ Եթե մենք մեղքի հարցերը չլուծենք, ահա որ մի բան է մեզ սպասվում։ Շնորհքը մեզ տանում է ու շնորհքը կտանի, բայց մենք երկրի վրա դեռ ապրում ենք ու շատ կորուստներ կունենանք։ Սուրբ գիրքը գրում է, երբ Սավուղն առաջին անգամ մեղք գործեց, գիտեք մյուս խոսքը ինչ է ասում։ Երբ որ Սավուղն առաջին անգամ Աստծո առաջ մեղ գործեց, մյուս խոսքում ասում է, և 3 ավարարու խմբեր, թալանչի խմբեր մտան Սավուղի երկիր։ Գիտեք ինչա տեղ ունենում, երբ որ ես ու դու սենց խելոք մեղքի մեջ գնում ենք ու արդեն սովորական է դառնում մեղքն ուտելը,
ու մենք սովորական ձևով սկսում ենք մեղքի մեջ լինել, մի քիչ մեր ծառայությունը շատացավ, սավուղ դառանք, թագավոր դառանք, մի քիչ մենք աճեցինք պաշտոնի մեջ, մեզ թվում է բամբասանք էլ մեղքի, չարախոսել էլ մեղքի, նման բաները մեղք են, ուղակի քննարկումներ են, որ մենք անում ենք, դրանք շարունակում են մեղք մնալ ամեն, ու երբ որ դու դրա մեջ մնում ես, քո կյանք, քո երկիր, իրեք ավարարու խումբա մտնում, տարբեր կողմերից, ու թալանը սկսվում է քո ներսում, ու դու հետո ասում ես, ինչի համար շաքարը սկսում է բարձրանալ, ինչի համար մեջքը սկսում է ցավալ, ինչի համար ես հիվանդությունն եկավ, փողերս ոնց որ էլ են չի գնալով քչանում, դու կամած կամած զգում ես թալանը կատարվում քո կյանքում, քո կյանքում թալանը կատարվում։ Ես ես վերջում մի հատ երազ տեսա, ուրեմ երազիս մեջ մարդ եմ սպանել, հետո որ զարթնա շատ ուրախացա, որ երազ էր, երազիս մեջ մարդ եմ սպանել, մեղք եմ գործել, ու ես ուզում եմ փախնեմ, ունես տպավորություն էր, որ ես դրա պատճառով մահացա, ու պիտի, ես չեմ ուզում, հիմա վարդապետություններով մի նայեք իմ ասացին, ու ես կորուստ եմ զգում, իմ համար կորուստը դժող գնալը չի, իմ համար կորուստը Աստծո ներկայության բացակայությունն է, վստահ եմ ձեր համար էլ։ Ես ասեցի շրջանցեմ, հիմա եթե երազիս մեջ մտածում եմ, կարամ հետ գամ, ինչ որ մի կետ շրջանցեմ, ու կպրծնի ես լրիվ, շրջանցեցի ամեն ինչ, արեցի եկանգ ավտոյի տակ, մահացա նորից, ու ես մի բան հասկացա, շրջանցել չկա, Աստծո փախուշ չկա, ու ես հիմա մի սենյակի մեջ եմ գտնվում, ու զգում եմ, որ Աստված էլ իմ հետ չի, ու ես մի հատ ահավոր ցավ եմ ապրում իմ ներսում, չեմ էլ կարում աղոթեմ, սենյակի մեջ գնում գալիս եմ, սենց ասում եմ, ոնց, վերջացավ տեր, դու թողիր ինձ, էլ չես գալու, առաջին անգամ հասկացա ինչ նշանակում ատամների կրճտոց ունենալ, խոսքը դժողքին փրկությանը չի վերաբերում, խոսքը փրկչի կորուստին ա վերաբերում, մենք այսօր կռիվ ենք անում, փրկությունը կորում ա թե չի կորում, էական չի, փրկչին ես կորցնում, ես գիտեմ, որ քրիստոնյաներից 50%-ը կամ 90%-ը օրվա մեջ մի քանի անգամ կամ շաբաթվա ասեմ, լավ, շատ կրոնավոր չերևամ, բայց մենք կորցնում ենք փրկչին ու մտածում ենք փրկությունը կորավ թե չկորավ, որտեղ մեր համար կարևոր դժող չթալն է, մնացած այդքան էական չի, ու ես իմ երազի մեջ տանջվում եմ, ասում եմ, Տեր, դու չես գալու իմ մոտ, պրծավ ամեն ինչ, ես զարթնել եի հենց ներսս այդ վախն ու դառնությունը, Տեր, դու ինձ կթողես, ես հավատում եմ, որ Աստված չի թողում, ամեն, մենք հավատում ենք, որ Աստված չի թողում, բայց Աստված ուզես ցույց տա, ինչ անշնակում մեղքի մեջ լինելը, որ շատ անգամ, երբ որ մենք սրա մեջ խորանում ենք, մենք Աստծուց ենք հեռանում, Աստծուց հեռանալով, իր ներկայությունից հեռանալով, դու ատամների կրճտոց կունենաս երկրի վրա, սրա համար Աստված ուզում է մենք սրբության պատ բարձրացնենք, ամեն, Աստված ուզում է մենք իր վախով շարժվենք, որովհետև եթե այդ ձև չեղավ, մի օր թալանչիները ներս կմտնեն, ու այդ ժամանակ ես ու դու շատ ահավոր վիճակում կլինենք, ամեն։ Երրորդ պատն եմ ուզում բարձրացնենք, երրորդ պատը մեր պատասխանատվությունն է Աստծո տան մեջ, որ դու որպես ծառայող, որպես ինչ-որ մեկը Աստծո տան մեջ պատասխանատվություն ունես, հարցը չի վերաբերում նրան, քեզ ասել են դու ես ծառայողն ես, թե չեն ասել այդ ծառայողն ես, հարցը վերաբերում է ներսի այդ պատասխանատվությանը, որ դա քո տունն է, որ սա քո տունն է, ու դու պատասխանատու ես իրա համար, ամեն, որ քո ներսում կա այդ պատասխանատվությունը, որ ես տան մեջ ճիշտ վարվես, երբ որ փոքր երեխա ենք, մամաս մի անգամ թղթեր էր բան արել, ճմրթել ու գցել էր տան մեջ, սենյակի մեջ, ինքը մի հույս ուներ, որ մենք կվերցնենք այդ, ուզում էր տեսնել, մենք ունենք պատասխանատվություն, մենք ֆուտբոլ խաղացինք այդ թղթերով ախպորս հետ, քրոջս ախպորս հետ ֆուտբոլ խաղացինք, ու որտեղ ֆուտբոլը պրծավ, թղթերն էլ էտե մնացին, որտեղ մենք այդ պատասխանատվությունը չունեինք, այնինչ ամեն մի թղթի մեջ մեր մասին սիրուն բանաստեղծություններ էր ինքը գրել, ու եթե մենք վերցնեինք, ուղղակի ուզենայինք, հետաքրքրվեինք, մեր մասին ահագին բան կիմանայինք, գոնե այն ինչ մաման մտածում է մեր մասին, իսկ մաման ծնողի նման ոնց մեր հայրն ա ծնող, մեր մասին լավն ա մտածում ու լավն ա գրում, ամեն, ու մենք քաջալերվենք, հետո ինքը ցույց տվեց, կարդացինք, ուրախացանք, մինչև այսօր իմ մասին անգիր հիշում եմ, բայց չեմ ասի ինչ ա գրել, բայց սիրուն բանաստեղծություններ ու ճիշտ բանաստեղծություններ, ինքն ուզում էր իմանար, ես պատասխանատվություն ունեմ Աստծո տան համար, կարևոր չի, քեզ ծառայություն տվել են թե չէ, դու պիտի աճես, ամեն, դու պիտի մտածես, որ դու կանչված ես Աստծո տան մեջ մի բան անել, որ ես տունը քո տունն է, երբ որ մենք ղափանում էինք, եկել էր ընդեղ բանակ ծառայելու հրազ կյանքի խոսք, հրազդանի կյանքի խոսքից մի հատ երիտասարդ, ու երբ որ իր այդ խոսում էինք, ինքն ասես մեր եկեղեցի, իրանց եկեղեցին 700-800 հոգի էր այդ ժամանակ, ասես մի անգամ ինչ չի հասել դրան, երկար տարիներ մենք շատ քիչ ենք եղել,
բայց մի տարվա երկու տարվա մեջ մենք մի անգամից 7-նապատիկ 8-նապատիկ աճ ունեցանք։ Ու ես ասի պատճառը ո՞րն էր, ասում ամեն մի անդամ, որ կա այն եկեղեցում, պատասխանատվություն զգացին իրաց ներսում եկեղեցու համար։ Իրանք զգացին, որ սա իրանց տունն է, ու այս տան մեջ իրանք պիտի ծառայեն, ամեն, ու իրանք այս տան մեջ իրաց ներդրումը պիտի ունենան։ Աստված ուզում է մենք աճ ունենանք։ Ինչքան դու եկել ես եկեղեցի քո աչքն ենա, որ դու պատասխանատվություն ունես, դու հասունացել ես ու ուզում ես Աստծո տան համար մի բան անես, ոչ թե որ Աստծո տունը մենակ քո համար անի, այլ դու տան համար անես։ Իմ համար 20 տարեկանի վերջի 3 տարը սան է նշանակում, 20 սան, այսինքն սովորող, 30-ը սյունն է, 40-ը ասուն, այսինքն ասողը։ Եթե ես չեմ աճում, եթե ես 20 տարեկանում սան պիտի լինեմ, 30-ում սյուն պիտի դառնամ, 40-ում արդեն ասող կլինեմ։ Բայց եթե մենք ես նույն ձև չենք աճում ու 20 տարեկանում հակառակն ենք անում, ես ոչ թե սանի, այլ ասի տեղ ենք դնում, հետագայում ոչ 30-ում սյուն ենք դառնում, 40-ում էլ ասող չենք, նոր մտածում ենք սովորելու մասին, նոր մտածում ենք սովորելու շատ ուշ ալում այս ժամանակ, բայց այսօր, երբ որ դու լսեցիր խոսքը, դու պիտի մտածես սրա մասին։ Դու կանչված ես Աստծո տանը ծառայելու, ամեն, դու կանչված ես բեր վերցնելու քո վրա։ Եթե ինչ-որ մեկը բեր վերցնի, ինչ-որ մեկի բերը գոնե կթեթևանա, ամեն, մենք կանչված ենք Աստծո տան մեջ ծառայելու տարբեր ոլորտներում, թղթերը գետնից վերցնելու, սրբելու եկեղեցին, մաքրելու եկեղեցին, ու խոսքս ֆիզիկականը չի վերաբերում մենակ։ Ֆիզիկական մաքրությունն իր տեղը, հոգևոր, մենք կանչված ենք մեր տեղը գտնելու ու ճիշտ ապրելու, ճիշտ առաջ գնալու։ Վերջին պատը, չորրորդ պատը դա մեկությունն է, միաբանությունը։ Աստված ուզում է մենք աճենք նույն պատի մեջ, մի պատի մեջ, մի հիմքի վրա, ամեն, սա միաբանություն է, սա մեկություն է, երբ որ մենք սկսում ենք աճել ու ճիշտ առաջ գնալ։ Պողոս Առաքյալն ասում է, որ հոգևոր պատերազմում ունեցեք նույն միտքը։ Մենք պետք է այդ պատի նման կանգնած լինենք, ամեն։ Չգիտեմ ֆուտբոլից ինչքան եք տեղյակ, երբ որ դուգանային հարվածա լինում, ամբողջ թիմը, որը պիտի պաշտպանվի, պատի նման կանգնում է ու դրա ու նպատ են դնում։ Հարձակվողն էլ գալիս է պաշտպանություն ու մեկ դարձած իրանք կանգնում են։ Այսօր երբ որ մի հատ խնդիր լինի, Ռաֆի եղբոր կողքին, Սամվել եղբոր կողքին, քանիսս պատ կկանգնենք թեթևի տված ու սուսի տված եկեղեցին ու Աստծո գործ ու Աստծո խոսքը պաշտպանելու համար։ Հինգ տակարանում մի հատ հատված կա, ոսպեր, գարի էր, ընդամենը մի հատ ցես մի բան էր, ու ասում է թշնամին երբ եկավ, բոլորը թողին փախան, ոչ մեկի վեճը չէր, Աստված ասում է մի հատ ծառա ուներ, կանգնեց, կռվեց, այնքան կռվեց, մինչև թուրն ու ձեռքը մեկացան, մկանները ձգվել էին, չէր կարում թողեր, բայց այդ ոսպը, որ ժողովրդին էր, պահեց։ Ինչքան ենք մենք կռվում, որ Աստծո անարատ խոսքը եկեղեցու մեջ ամուր մնա, ինչքան ենք մենք պատրաստ իրար ուսուսի տված կանգնելու։ Հենց մեկությունը սրա մեջ է, որ ես պատը պիտի բարձրանա, ամեն, որ ես ու դու ես պատը պիտի բարձրացնենք։ Ու երբ որ ես 4 պատերը բարձրացված են, գալիս է վերջինը, տանիքը, որ մենք պիտի դնենք, ամեն, վերջինը տանիքը Աստծո հովանավորությունն է, որ ես ու դու պիտի հասկանանք, դա մեր ծածկոցն է, դա Հիսուս Քրիստոսի արյունն է, դա այն խոսքն է, որ Հիսուսն ասում է, ես ձեզ երբեք չեմ թողնի, ձեզ մենակ երբեք չեմ թողնի, ու դու ես խոսքով սկսում ես ծածկել քեզի։ Կարևոր չի ինչ ա լինում, ինչ խնդիրներով ես անցնում, ինչ դժվարություններ կան քո կյանքում, Աստված խոստացել է, որ քեզ երբեք չի թողնի, ամեն։ Ու երբ որ դու այդ վստահությունն ունես, դու դա ես քո կրիշը, սենց ասած քո տանիքը դա ես դարձնում, տունը ամբողջական է դառնում։ Աստված ուզում է ես ու դու հենց սենց մտածենք, ամեն, որ ինքը մեր կրիշն է, որ իր արյունը մեր պաշտպանությունն է։ Անկախ ամեն ինչից, երբ որ մի հատ սխալը սարը մի խառնվի իրար, մոտեցի տիրոջը խոստովանի, բայց վստահ եղիր, որ իր արյունը պահում է քեզ։ Մի բան մեր սրտում ամուր ձևով պիտի դրվի, որ Հիսուս Քրիստոսը մեզ երբեք չի թողնի, ամեն։ Մենք եթե նույնիսկ թողենք իրան, ինքը մեզ չի թող, ինքը մեր հայրն է, մեր Աստվածն է, մեր կողքին է ու երբեք ինքը մեզնից չի հեռանում։ Տերը օրհնի ձեզ, եկեք կանգնենք աղոթքի։ Ես վստահ եմ, որ այս տան մեջ ինչ-որ մի տեղ տեսանք, որ ինչ-որ մի տեղ սխալ ենք կառուցել, ինչ-որ մի տեղ տանիքը գուցե ճիշտ չենք դրել, ինչ-որ մի տեղ բորոտություն ենք տեսել, քարը հանել ենք, բայց տեղը մի հատ ուրիշ քար չենք դրել, ինչ-որ մի պատ գուցե թույլ է մեր կյանքում, գուցե հիմքերն ամուր չենք արել, ամեն մեկս մեր կյանքում ինչ-որ մի բան տեսանք, եկեք այսօր աղոթքով գանք տիրոջ առաջ։ Ես մեղքս հայտնեցի քեզ և անօրինությունս չծածկեցի, ասեցի, թե անօրինությունս խոստովանեմ տիրոջը, և դու ներեցիր իմ մեղքի անօրինությունը։
կուզեմ խոնարհվես տիրոջ առաջ ու մի պահ նայես քո ներսում, որն է քո մեղքի անօրինությունը, որը միշտ քեզ նորից մեղքի է տանում։ Կան մեղքեր, որ մենք գործում ենք, բայց կան մեղքեր, որոնք միշտ մեր մեջ են ու մեզ նորից գցում են։ Հետագայում Պետրոսը տեսավ, որ իրա մեջ դեռ վախը մնացել է, ու ինքը կեղծավորություն արեց ու Պողոսն իրան հանդիմանեց սրա համար։ Սրանից հետո Պետրոսը դա էլ արմատախիլ արեց։ Հետո երբ որ եկավ Հռոմ, տեսավ կեղծավորությունն արմատախիլ է եղել, բայց դեռ վախը կա ու փախնում էր ընդեղից, ու տեսավ Հիսուս Քրիստոսին։ Ու ասեց, ուր ես գնում, Տեր, ասեց, գնում եմ քո փոխարեն խաչվելու։ Ինքը վախն էլ այդտեղ արմատախիլ արեց իրա ներսից ու գնաց ու ասեց, ինձ գլխի վայր խաչեք։ Ու Աստծո զորավոր ծառաներից մեկն էր, ու ոնց Հիսուսն ասել էր, ինչ մահով ես ինձ փառավորելու, որ սկզբից ասել էր իրան դա տեղի ունեցավ։ Ինչի համար, որովհետև Պետրոսը արմատներն էր պոկում իրա ներսից։ Եկեք այսօր արմատախիլ անենք ինչ որ բաներ, որոնք շարունակում են մեզ էլի մեղքի մեջ գցել։ Ճիշտ է, դու գուցե բամբասում ես ու միշտ դրա համար ներողություն ես խնդրում, բայց ինչն է պատճառը, որ դու դա անում ես։ Ինչի համար դու դրա դեմ չես կռվում։ Գուցե քեզ մենակ ես զգում։ Գուցե քեզ լքված ես զգում, ու սրանք շարունակում են լքվածությունը, մերժվածությունը շարունակում է քո սրտում մնալ։ Արմատախիլ արա դա։ Ինչ ձև պիտի արմատախիլ անես, տանիքի տակ արի, ծածկոցի տակ արի։ Հիսուսը քեզ չի թողի, բոլորը քեզ թողեն Տերը կողքի տալինելու։ Աստված քեզ երբեք չի թողի։ Երբ որ մենք ճիշտ տանիքի տակ ենք ու ճիշտ հիմքի վրա ենք, պատերն էլ ճիշտ սկսում ենք բարձրացնել։ Խոստովանիր այն, ինչ արմատ է։ Այսօր խոստովանիր այն, ինչ արմատ է։ Աստուծո, մի թաք ծրա արմատը։ Աստված Կայինին ասեց, ինչի համար ես բարկացած, որտև եթե բարկացած չլնես, գլուխդ չես կախի։ Աստված չասեց մի բարկացիր, ասեց, ինչի համար ես բարկացած։ Սուրբ Գիրքը գրում է, Կայինը լռեց։ Կայինը եթե ասեր, բարկացած եմ, որովհետև նախանձում եմ, բարկացած եմ, որովհետև Տեր չտեսա արդարություն, դու ոնց որ սխալ արեցիր, Տեր, Տերը կսովորեցներ իրան, որ սխալ չեմ արել, դու ես սխալ նայում։ Ինքը չասեց էդի, չխոսաց Աստծո հետ, ինքը պահեց էս իրա ներսում, ճիշտ մեղքը, արմատը, մեղքի անօրինությունը չասեց։ Եկեք այսօր ասենք էդի, ինչի համար ես բարկացած, ինչի համար ես շուշուտ չարախոսում, ինչի համար է շուշուտը ինչ-որ միատուրի սխալ անում, ամեն մեկս մեր ներսը գիտեք, ինչի համար է, որ չես կարում ներես, ինչն է պատճառը, որ չես կարում, գուցե ինչ-որ մի խնդիր կա քո ներսում, որ մեղքիդ անօրինությունն է, որից Աստված ուզում է այսօր դու ազատվես։ Սիրելի Հիսուս, սիրելի Հիսուս, սիրելի Աստված, մեր սրտերը բերում ենք քո առաջ։ Այո Տեր, հալելույա։ Խոստովանիր մեղքիդ անօրինությունը։ Դու կարաս միշտ գաս ու ասես, Տեր, ինչի համար իմ կյանքը դրական չի, ինչի համար ես չեմ կարողանում առատորեն ունենալ, առատորեն ուրախություն ունենալ։ Ու դու տարբեր ձևերով մեղադրում ես ուրիշներին, կամ քո մեղքը խոստովանում ես ու ասում ես, լավ խոստովանել եմ, չիմանալով, որ դրա արմատը քո բացասական մտածելակերպն է, քո վախեցած քիչ մտածելակերպն է։ Աստված սիրում է խեղճին, բայց խեղճի խեղճ աղոթքը չի լսում։ Աստված սիրում է խեղճին, բայց խեղճ աղոթքներ չի լսում։ Աստված խեղճի զորավոր աղոթքը կլսի, բայց թագավորի խեղճ աղոթքը չի լսի։ Դավիթն ասում էր, Տեր, ես խեղճ եմ, բայց խեղճի աղոթք երբեք չեր անում։ Շատ անգամ արմատը հենց դա է լինում մեր կյանքում, որ մենք սկսում ենք խեղճ աղոթքնել անել, ու ասում ենք, Տեր, ինչի համար չլսվեց իմ աղոթքը,
դու թագավոր ես, բայց ծառայի նման ես գալիս Աստծո մոտ։ Դավիթը 40 սաղմոսի 17 խոսքում ասում է, բայց ես խեղճ եմ եւ աղքատ։ Դավիթն ասում է, բայց ես խեղճ եմ եւ աղքատ։ Հնարավոր է որպես թագավոր չէր որ գրել էր ես։ Ու գիտեք այդ խեղճը ինչ է ասում։ Շարունակությունը նույն 17 խոսքն եմ կարդում։ Տերը հոգս է անում ինձ համար։ Իմ օգնությունն ու փրկությունը դու ես, ով իմ Աստված հանկարծ չուշանաս։ Չուշանաս նշանակում է Տեր, ես տեղում եմ արդեն։ Ընդե որտեղ պիտի լինեի, ես ընդեղ եմ արդեն։ Այն որ պայմանավորվել ենք, այն որ դու ինձ 10 տարի առաջ ասել էիր կհասնես այդտեղ, ես ճեղքել եմ, դժվարությունով անցել եմ, կոտրվել եմ, ընկել եմ, բայց կանգնել եմ ու ես ընդեղ եմ։ Տեր, դու չուշանաս, ես արդեն տեղում եմ։ Էսի խեղճի աղոտք չի։ Խեղճը չի ասում, Տերը հոգում է իմ համար, ինքը չի ասում ես։ Խեղճը գալիս ասում է, Տեր, ինչ կլի, մի բան արա, թշնամուցս ազատես, ես ինչ խնդրում եմ, էլի Տեր, ու այդ րոպեին հավատում է, որ Աստված չի անի իր համար, ու գնում է ինքը մի բան անելու կամ փախնում է։ Աստված չի լսում խեղճի խեղճ աղոթքը։ Հիմքիդ մեջ Աստծո խոսքերը լցրա ու կանգնի դրա վրա։ Արմատախիլ արա սա, որտեղ սա չի թողի, որ դու առաջ գնաս։ Սիրելի հայր, մենք մեր մեղքերը, մեր սխալները, մեր մեղքի անորոշությունները բերում ենք քո ոտքերի տակ։ Ես հավատում եմ, Տեր, որ դու ներել ես մեր բոլոր մեղքերը, որ մեր մեղքերը ներված են, բայց հին բնույթը դեռ շարունակում է մեր ներսում լինել, ու եթե մենք սիրենք այն, ինչի անունն է մեղք, ու լինենք դրա մեջ, դրանք պտուղ կտան նորից։ Ես խոնարհվում եմ քո առաջ, իմ Աստված, ու խնդրում եմ այցելես քո ժողովրդին, բացահայտես, օգնես ամեն մեկին, Տեր, սովորեցնես քո հետ մտածել հիմա, Հայր, ու տեսնել սխալը, տեսնել արմատ ու դարմատախիլ անել։ Եթե այդ արմատը չներելն է, Հայր, եթե ես վիրավորվել եմ ու չեմ ներել, ուշ թե շուտ միշտ սա պտուղ կտա իմ ներսում։ Տերն ուզում արմատախիլ անես։ Եթե դատապարտելն է, հպարտությունն է, մեծամտությունն է, խոնարհվիր։ Արտնություն զլոների մեջ գրքի հեղինակն ասում է, որ 12 տարի ծառայում էի այնտեղ, արտնություն չկար։ Ինքը հաստատ իր մեղքերը խոստովանում էր, բայց մի օր ասում է, նկատեցի, որ սպիտակամորտ մարդիկ են եկել ու ես ամաչում եմ սևերի կողքին լինել։ Ասում է, զգացի, որ ներսումս թաքնված հպարտություն կա։ Ասում է, ես այդ օրը գնացի ծառայության, չկարողացա քարոզել, ուղղակի լացով խոստովանեցի, որ ես այդ ձևին եմ։ Ասում եմ, երբ որ ես խոստովանեցի, մյուսներն էլ եկան, իրանց մեղքերը խոստովանեցին, իրանց մեղքեն խորը ծածուկ բաները, որոնք արմատներ են, ու ասում եմ, դրանից արտնություն բռնկվեց, ու ես հասկացա, որ արտնությունը սկսում է ինձանից, արտնությունը սկսում է նրանից, որ դու քո մեղքը արմատախիլ ես անում ու մաքրում ես քեզ։ Եթե դու մաքրեցիր քեզ, աղոթիր իմա քո ընտանիքի ամրության համար, որովհետև եթե մաքրել ես քեզ, պետքա որ ընտանեկան պատը ամրացնես։ Եթե սրբության պատը ամրացրեցիր քո ներսում, ոչ թե ուղղակի ժամանակն անիմաստ անցավ, այլ իսկականից մաքրեցիր քեզ, մտածի հիմա քո ընտանիքի ամրության մասին, դու քո ընտանիքի, եթե միակ հոգևորն ես, դու Աստծո սկանչված ես փոփոխություն անելու։ Սուրբ գիրքն ասում է, հավատակը փրկվես դու եւ քո ամբողջ տունը։ Ես ուզում եմ մենք Աստծո խոսքին նայենք, ոչ թե իրավիճակին, որի մեջ գուցե այս րոպեին մեր ընտանիքը գտնվում է։ Եկեք ամրացնենք մեր ընտանիքները։ Երբ որ Եսթերն եկավ ամուսնու մոտ, վախով եկավ, ասեց, մի ամիս է ես մենակ եմ։ Երբ որ մոտեցավ թագավորին, գիտեք թագավորը խի ընդունեց իրան, որովհետև թագավորն էլ մենակ էր։
Սուրբ գիրքը գրում է թագավորը նստած էր, ինքը մենակ էր։ Թագավորն ինքը պալատականներով, ծառաներով շրջապատված իրան մենակ էր զգում։ Ու մի ամիս հետո ինքը թագավորը լինելով չէր գնացել, բայց ինքնը նույն մենակությունը զգացել էր իրան ներսում։ Դրա համար գավազանը մեկնեց ասելով, որ ամբողջ աշխարհը կողքից լինի, սիրելի ես Տեր, ոչ մեկ քո տեղը չի տա։ Արի բռնի գավազանից միասին առաջնորդենք, գավազանը իշխանության նշան է։ Արի միասին առաջնորդենք, միասին քայլենք։ Գավազանի երկարությունը պիտի 1 մետր լիներ, արի այնքան բռնենք, նենց բռնենք, որ մենք կպնենք իրար։ Մտնենք այս իշխանության մեջ, մեկության իշխանության մեջ, ու իրանք ազգի պատմություն ու աշխարհի պատմություն փոխեցին։ Իսկ նենց մենակ նստած էին ու մենակ հրեաների կոտորվելու ձայն ու վայնասունն էր։ Փառք Աստծո, որ մուրթքեի ու շատերի նման մարդիկ ծոմով կանգնել էին ու ճեղքման էին տանում, բայց ամեն բան սկսվեց, երբ որ ընտանիքն ամրացավ։ Թագավոր են լինես, մենակ կլնես, եթե կինդ կողքի չեղավ, մենակ կլնես, եթե ընտանիքը տամուր չեղավ, կողքի չեղավ, մենակ կլնես։ Ասում են Չերչիլը մահվան պահին ասել է, որ որտեղ արդեն մահանում էր շրջապատված հարազատներով, ասել էր, մի ամբողջ կյանք ապրեց, ընտանիքիցս հեռու, բայց ես մի շաբաթն էր ամենակարևոր, որտեղ նրանք, ովքեր իսկապես սիրում էին ինձ, իմ կողքին էին, Երանի ամբողջ կյանքս ընտանիքիս հետ անցկացրած լինեին։ Ես 31 տարեկան էի, երբ որ Տերն էսի ինձ ասեց ընտանիքի կարևորությունը։ Ես սիրում էի գնալ դուրս ծառայության ու թորով բացակայի 10 օրով շատ էի սիրում էդի, մինչև որ Տերը սրտիս մեջ մի բան դրեց, ու ես տեսա, որ էլ չեմ կարում էդ համ։ Ես այդ օրը զանգեցի Ռաֆի եղբորն, ասի կներես, չեմ կարա ծառայության կամ ղափանից, որովհետև ուզում եմ ընտանիքիս հետ անցկացնել։ Էսի չի նշանակում, որ մենք ծառայություններից պիտի հրաժարվենք, բայց առաջի անգամ ես զգացի, ինչ քաղցր է իմ ընտանիքը, ինչ հաճելի է ընտանիքիս մեջ լինելը, ինչքան հաճելի է իմ երեխեքի այն աշխույժ չարությունները սենց ասած, որ ասում ենք, այ տղա խելոք մնա, հենց էդ էլ է քաղցր։ Եկեք աղոթենք մեր ընտանիքների համար, ամեն։ Տեր այսօր ուզում է վերականգնում բերի ընտանիքի մեջ, որտև եթե սրբության հարցը լուծել ես, հիմքերիդ հարցերը լուծել ես, ընտանիքը ամրացրա, Տերը սիրում է քո տունը, քո ընտանիքը, ինքը ընտանիք սիրող է Աստված, մինչև եկեղեցի ստեղծել ինք Ադամ Եվա ընտանիք ստեղծեց։ Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, այցելիր զավակներիդ, ամեն մեկին ու հիմա օրհնություն դիր իրանց տների մեջ, խոսա քո ընտանիքի համար, ինչ որ մի բան հրճակի, դու հո լավ գիտես ընտանիքիդ խնդիրը, ընտանիքի դժվարությունը դու հո լավ գիտես, մի պահ Աստծո հետ մտածելով հրճակում արա քո ընտանիքի վրա, ոնց Հովսեփ Աստծո հետ մտածեց, Աստծո հետ երազեց, երազ տեսավ ու եկավ ասեց, Մարիամ, երբեք քեզ չեմ թողնի, ինձ ու քեզ մենակ մահը կբաժանի, ու հեծվել եղավ։ Խոսա քո ընտանիքի համար, հիմա ինչ որ մի բան հրճակի, քո ընտանիքի ժամանակն է այս րոպե, Տերը բացել է իր օրհնությունների դուռը, ինչ որ մի բան հրճակիր ընտանիքիդ համար։ Սուրբ Հոգի դրեք սկրեդորի քորակի դոկոդորը դորոքիրը դրոգրայի դրդիկ դրեստ բրեմն Ջիզուս բոգը։ Այո Տեր, խոնարհվում ենք քո հրաշտեր։ Մարիամը ընդամենը մի սխալ են արել, լավ Ահարոնը գուցե մի քիչ շատ, բայց Մարիամը մի սխալ է արել, ու այդ սխալը գիտեք որն էր, Մովսես կնոջդ հետ ճիշտ չես վարվում, շատ ես տեղ տվել կնոջդ, ով է այդ այլազգը, որ եկել է ու սենց, այդ մի սխալն արեց, 7 օր բորոտությունով հարվածված առանցին նստեց, ու շատ կարճ ընթացքում մահացավ ու երկինք գնաց, լավագույն մարգարեներին անգամ կարա սատանան օգտագործի, որ քո ընտանիքին հարված հասնի, բայց Աստված ուժեղ կանգնած է, եթե դու ուժեղ կանգնած ես քո ընտանիքի համար։ Եկեք այսօր կանգնենք ընտանիքների համար, աղոթենք։
Այո, Տեր, սիրելի Հայր, ես օշնում եմ ամեն մի ընտանիք, որ հիմա այս վայրում է։ Քույրերիս, եղբայրներիս ամեն մեկի ընտանիքը թող քո կողմից օշնված լինի, Տեր։ Մենք փակում ենք սատանայի դռները Հիսուս Քրիստոս Նազովրեցու անունով։ Արգելում ենք, որ սատանան ինչ որ մի ձև ներս մտնի։ Կապում ենք նրա խորհուրդները, ոչնչացնում ենք նրա մտքերն ու հնարանքները։ Սիրելի Հայր, ամեն ընտանիքի մեջ, որ հիմա ստեղ է, ես միաբանություն եմ խոսում։ Տեր, ամեն ընտանիքի մեջ, քո Սուրբ Հոգու սերն ու զորությունն եմ խոսում։ Մեկություն, միաբանություն եմ խոսում, Հայր, որ ընտանիքների մեջ գլուխն իր տեղում լինի, ամուսինն իր տեղում, կինն իր տեղում, երեխաներն իրանց տեղում, Հայր։ Ու դա միած զորավոր ոսկե օշնված միած ցանց լինի, Տեր։ Միաբանության միած ցանց, միաբանության միած զարդ լինի իմ Աստված։ Ամեն ընտանիք թող օշնված լինի, Հայր։ Նախ ընտրում եմ հոգևոր օշնությունները, սերը, սրբությունը, միաբանությունը, իրար հասկանալը, փոխմբռնումը, տան մեջ ուրախություն, տան մեջ հաջողություն, երջանկություն, Տեր։ Ամեն մի անդամը տան մեջ ուրախ ու երջանիկ լինի, Հայր։ Ամեն մեկն իրար կողքի կանգնած, իրար ծածկե են, Տեր։ Ամեն մեկը մյուսի համար վրան ունենա։ Իսահակը շատ ոսկիներ տվեց Ռեբեկային, բայց դրանով մի բան էր ուզում ասեր, իմ թանկագին ոսկին դու ես։ Տեր, ամեն ընտանիքի մեջ թող մեկը մյուսին ոսկի ու զարդ համարի։ Ու թող ամեն մեկը մտածի ու ասի ու իրար քաջալերեն ու ասեն, որ դու իմ զարդն ես, իմ թանկարժեք իրը, դու իմ համար ամենաթանկն ես։ Շնորհակալ եմ, սիրելի Հայր։ Քույրեր, կարաք այսօր գնաք ձեր ամուսիններին, որոնք գուցե աշխարհիկ են ու մի քիչ կարող է կոպիտ բնավորությամբ, բայց լավ խոսքեր ասեք իրենց, ճանաչելով իրանց իհարկե, ինչքան հնարավոր է, ճանաչելով իրանց բնավորությունը։ Գրկեք ու օշնեք իրանց, ու երբ որ մի օր տուն են գալիս, լավագույն սեղանով, լավագույն կերակուրով ընդունեք իրանց։ Ինչքան է մեր հայ տղամարդը կարա մոտենա իր կնոջն ու ասի, որ դու լավագույն ես, դու լավն ես, ու գրկի իրը։ Ցերեկը, ցերեկը գրկի։ Նկատում եմ, ցերեկով գրկի։ Ես հիշում եմ ճամբարում, Ռաֆի եղբայրը դրել էր, կինո էինք նայում, Հրակայունը, վերնագիրը դենց էր, Հրակայունը, իմ առաջ մի զույգ էր նստած, երև մեր ամուսինը կիսա աշխարհիկ, կոպիտ բնավորության հայ ու քույրը, խելոք մի հատ քույր, համեստ հոգևոր, կինոյի առաջի 20 րոպեն, ամեն օր 20 րոպե էինք նայում, հակին ուզում էր գլուխը դներ ամուսնու ուսին, սենց էր անում, յանի այկնի քեզի կոնկրետ պահի, ես է տեղը չի բան, բայց վերջի օրը, որ նայում էին երկուսն էլ, ես տեսա գլուխ գլխի տված, հալվել էին արդեն, ինչի համար, որտև միշտ այդ մթնոլորտը կար, միշտ այդ աշխատանքը տարվում էր։ Տարեք այդ աշխատանքը ձեր տների մեջ, ձեր ամուսինները կամ ձեր կանայք, որ հոգևոր չեն, իրանք հրաշալի մարդիկ են, ճիշտ վերաբերմունքը իրանց կհալեսնի ու կդարձնի մի բան, որ Աստված ուզում է։ Այսօր Արփին ինձ մի բան հիշեցրեց, որ տարիներ առաջ եմ ասել, շատ դուրս եկավ իմ ասած, ուրախացա, որ դենց բան եմ ասել, ասեց, որ 3 տարի առաջ ասել ես, որ հիմա սառույցը լոմով չեն կոտրում, այլ աղով են կոտրում։ Չէ, կարաս սառույցը ուզենաս լոմով կոտրես, ձեռքերդ կցավցնես, այն էլ չի կոտրվի կարգին, բայց աղը ցանում են, սառույցը հալվում է, ճանապարհը լրիվ փոխվում է։ Եկեք այսօր մեր ընտանիքների սառույցները լոմով չջարդենք, մեր ձեռներն էլ կցավցնենք, իրանց էլ կվնասենք։ Եկեք աղցանենք, սերցանենք, համցանենք, ամեն, ու կտեսնենք ոնց են իրանք հալվում ու փոխվում ամեն ինչ։ Եթե աղոթեցիր քո ընտանիքի համար, եկեք երկրպագենք, օրհնենք տիրոջը, որովհետև Տեր արժանի այն երկրպագությանն ու փառաբանությանը, որ մենք հիմա իրան պիտի բարձրացնենք, ամեն։